լսման հարգելի մասնակիցներ, լսմանը հետևող սիրելի ժողովուրդ, հարգելի հայրենակիցներ, արդեն Բարոն Օհանյանը նշեց, որ հայաքվե քաղաքացիական նախաձեռնությունը ներկայացրել է ազգային ժողով օրենսդրական նախաձեռնություն, գործող օրենքի համաձայն քաղաքացիական նախաձեռնության վերաբերյալ ազգային ժողովի որևէ խմբակցություն կամ պատգամավորներ իրավունք չունեին անցկացնել լսումներ, բայց շատ կարևոր է, որ այս նախաձեռնությունը որպես առաջին հաջողված փորձ մեր երկրում, երբ որ 50,000-ից ավելի Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ ընտրական իրավունք ունեցող անձինք նախաձեռնել են օրենսդրական այս փոփոխությունը, և Հայաստան խմբակցությունը, խորտակցելով նաև մեր գործընկեր պատիվ ունեմ խմբակցության հետ, նախաձեռնեց հայտարարության նախագիծ, որի նպատակը այս լսումները նաև կազմակերպելն է, և այստեղից, այս ամբյոնից խոսք ուղել նաև մեր հայրենակիցներին, մեր քաղաքացիներին։ Այսպիսով, այս հայտարարության նախագիծը, որը կրում է վերնագիր հայաքվե քաղաքացիական օրենսդրական նախաձեռնության առաջադրած օրակարգային հարցի մասին, փոխկապակցված մի քանի հարցերի վերաբերյալ է։ Առաջին, ինչպես նշեցի, առաջին անգամ Հայաստանի Հանրապետությունում 2015 թվականի սահմանադրական փոփոխություններով քաղաքացիներին տրված իրավունքը առնվազն 50,000 ընտրական իրավունք ունեցող անձանց կողմից օրենսդրական նախաձեռնություն իրականացնելու այս պահի դրությամբ հաջողված փորձն է, որովհետև այն հասել է խորհրդարան ազգային ժողով, ժողովրդի կողմից բարձրագույն ներկայացուցչական մարմին, և հետևաբար արժևորումը այս գործողությունների, այս գործընթացի չափազանց կարևոր է։ Ես օգտվելով առիթից ուզում եմ նաև շնորհակալությունս հայտնել թե նախաձեռնող խմբին, թե մեր 58,000-ից ավելի քաղաքացիներին, ովքեր որ այս նախաձեռնությանը միացել են։ Երկրորդ կարևոր արձանագրումը նա է, որ սկզբունքային նշանակություն ունի, թե ինչ հարցի վերաբերյալ է այս նախաձեռնությունը։ Այս հարցն է, որ մեր, ինչպես նշեցի, 58,000 և ավելի քաղաքացիներ իրենց միամուր կամքն են արտահայտել և միացել են այս նախաձեռնությանը, որովհետև այն վերաբերում է մեր ազգային, պետական, մեր պետականության հենասյուներից ամենակարևորագույն այս ժամանակաշրջանում մարտահրավերներից երկուսին. Արցախի Հանրապետության նկատմամբ Հայաստանի Հանրապետության ստանձնած պարտավորության իրացմանը, և երկրորդը հայոց ցեղասպանության ճանաչման, դատապարտման, հատուցման, պահանջատիրության հարցերին։ Եվ պատահական չէ, որ այս նախաձեռնության սկզբից սկսած հատկապես մեր թշնամիները սկսեցին պարբերաբար ու հետևողականորեն նսեմացնել կամ փորձ անել, ավելի ճիշտ, նսեմացնելու նախաձեռնությունը, փորձ արեցին հետևողականորեն արժեզրկելու մեր այս երկու ներկա շրջափուլում պետականության համար կարևորագույն հարցերի նշանակությունը, և ըստ էության սպառնալիքներ փորձելով տեղա։ Սրանից իհարկե օգտվեցին նաև մեր ազգային մտածողությամբ մարդկանց և քաղաքացիների, թե Հայաստանում, թե Հայաստանից դուրս թշնամի համարվող հակառակորդները, որոնք պայմանական են հավանաբար կրում հայկական ազգանունը, և սկսեցին իրենք էլ նսեմացման փորձերը ուղղված այս նախաձեռնությանը։ Ուստի չափազանց կարևոր է, որ օրակարգային հարցը վերաբերում է մեր պետականության, ինչպես նշեցի, առանցքային երկու կարևորագույն խնդիրներին։ Երրորդ նախաձեռնության, մեր այս նախաձեռնության նաև երրորդ կարևոր հաստատումը նաև, որ ի վերջո Հայաստանի քաղաքացիները, ովքեր որ ձևավորել են ազգային ժողով, որոշակի նաև պատվիրան են փոխանցել տարբեր քաղաքական ուժերի միջոցով, և շատ կարևոր է, որ քաղաքացիները պետք է հետևողականորեն իրենց վերահսկողությունը
իրականացնեն, արդյոք այդ քաղաքական ուժերը, անկախ նրանց կամ որպես քաղաքական ուժ կամ նրանց ներկայացուցիչների նկատմամբ անձնական կամ հանրային վերաբերմունքից սկզբունքային նշանակություն ունի հետևյալ հարցը. Այն քաղաքական ուժերը, որոնք հայտնվել են ազգային ժողովում, որոնք ստացել են հանրության քվեն, արդյոք իրենց նախընտրական խոստումները, որ տվել են հասարակությանը, պահպանում են, թե չեն պահպանում. Դրա համար հատուկ ընդգծված է հայտարարության մեջ այն նախընտրական խոստումները, որոնք այսօր ազգային ժողովը ներկայացնող, ազգային ժողովում ներկայացված երեք քաղաքական ուժերը ամրագրել են իրենց նախընտրական ծրագրերում. Ավելին, իշխող քաղաքական ուժը նաև կառավարության ծրագրում. Եվ հետևաբար քաղաքացիների լեգիտիմ իրավունքն է հետևողականորեն պահանջել այդ նախընտրական խոստումների իրականացումը կամ արձանագրել, որ այն ուժերը, որոնք որ չեն ապահովում, չեն պաշտպանում, հետևողական չեն իրենց նախընտրական ծրագրերում, նրանք զուրկ են լեգիտիմությունից, նրանք զուրկ են ժողովրդի տված վստահության քվեից. Այսպիսով, ինչ ուրեմն ասված նախընտրական ծրագրերում, մի քանի մեջբերում արված է այս հայտարարության հիմնավորման մեջ. Առաջինը, Հայաստան դաշինք, սկսեմ մեզնից, որպեսզի որևէ մեկի մոտ ինչ-որ կանխակալ տրամադրվածություն չառաջանա. Մեր նախընտրական ծրագրում նշված է մեջբերում խաղաղ բանակցությունների նոր փուլով հասնել Արցախյան հիմնախնդրի արդարացի լուծմանը, ջանքեր գործադրելով ԵՀԿ Մինսկի համանախագահների միջնորդությամբ բանակցային գործընթացի վերսկսման համար նպատակաուղված ինքնորոշման իրավունքի հիման վրա Արցախի տարածքի վերականգնմանը և Հայաստանի հետ երաշխավորված ցամաքային անվտանգ կապի ապահովմանը. Սա Հայաստան դաշինքի նախընտրական ծրագրից մեկ մեջբերում էր, ինչը նշանակում է Հայաստան դաշինքը, որ ներկայացված է Հայաստան խմբակցությամբ, պարտավոր է և ապահովում է այս նորմի իրացումը, այս նորմում կարմիր թելով անցնում է Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքը, պաշտպանությունը բոլոր մակարդակներում և նկատի առնելով, որ բանակցային գործընթացը այլ ընտրանք չունի, այդում նաև ԵՀԿ Մինսկի համանախագահող երկրների 25 տարուց ավելի հրապարակված մոտեցումներին համապատասխան հետևողական լինել այս հարցում. Երկրորդ, պատիվ ունեմ դաշինքը, նախընտրական ծրագրում նշում է. Արցախյան հիմնախնդրի վերջնական կարգավորումն ու տարածաշրջանի կայուն զարգացումը հնարավոր է բացառապես Արցախի բնակության անվտանգության ու բոլոր հիմնարար իրավունքների հարատև ապահովման և Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի իրացման արդյունքների ճանաչման միջոցով։ Ինչպես տեսնում եք, պատիվ ունեմ դաշինքը նույնպես կարմիր թելով անցկացնում է Արցախի ժողովրդի անվտանգության ապահովման համատեքստում ինքնորոշման իրավունքի պաշտպանությունը։ Անցնենք հիմնական դերակատարին։ Ազգային ժողովի մեծամասնություն կազմող քաղաքացիական պայմանագրի նախընտրական ծրագրում, թեև այնտեղ շատ են հաստատումները, մենք մի քանի մեջբերում ենք բերել։ Մասնավորապես նշվում է, մոտակա տարիներին մեր գլխավոր խնդիրը պետք է լինի, խնդրում եմ ուշադրություն, Արցախի ժողովրդի անվտանգության ապահովումն ու Ղարաբաղյան հակամարտության խաղաղ և համապարփակ կարգավորումը, հիմնված Արցախի ժողովրդի ինքնորոշման առանց սահմանափակումների իրականացման վրա, որը բխում է Արցախի ժողովրդի գոյութենական վտանգներին դիմակայելու անհրաժեշտությունից, այն փաստը, որ մարդու իրավունքների զանգվածային խախտումների և զանգվածային ոչրագործությունների հետևանքով հայաթափվել են Արցախի բոլոր այն տարածքները, որտեղ հաստատվել է ադրբեջանական վերահսկողություն, մատնանշում է, որ Արցախի ժողովուրդը չի կարող գոյատևել Ադրբեջանի ենթակայության ներքո։ Երկրորդ մեջբերում, Ղարաբաղյան հակամարտության վերջնական կարգավորումը տեսնում ենք Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի լիարժեք իրացման և Արցախի կարգավիճակի վերջնական հստակեցման տեսքով առաջնորդվելով անջատում հանուն փրկության սկզբունքով։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցության նախընտրական ծրագրի հաջորդ մեջբերումը,
Հայաստանի Հանրապետությունը շարունակելու է լինել Արցախի ժողովրդի անվտանգության երաշխավորը եւ շարունակելու է աշխատել Արցախի ժողովրդի իրավունքների պաշտպանության ուղղությամբ։ Մեկ այլ մեջբերում. Արցախյան հիմնախնդրի բացառապես խաղաղ կարգավորման համար առանցքային կարևորում ենք ԵՀԿ Մինսկի խմբի համանախագահության ձևաչափի շրջանակներում բովանդակային բանակցությունների անցկացումը։ ԵՀԿ Մինսկի խմբի համանախագահությունը հիմնախնդրի կարգավորման միակ ընդունված միջազգային ձևաչափն է։ Բանակցային գործընթացում Հայաստանի առաջնահերթություններից է լինելու այն տարածքների դեօկուպացիան, որի վրա ինքնորոշվել է Արցախի ժողովուրդը, նախ եւ առաջ նախկին լղին բնակավայրերի վերադարձը Արցախի վերահսկողության ներքո խաղաղ բանակցային ճանապարհով, ինչը հնարավորություն կտա տեղահանված անձանց վերադառնալ իրենց տները։ Իսկ արդեն քաղաքացիական պայմանագիր կուսակցության եւ խմբակցության կողմից ձևավորած Հայաստանի Հանրապետության կառավարության 2021-26 թվականներին գործող ծրագիրը այն այսօր Ղարաբաղյան հիմնախնդրի անվանումը կրող 1/3 բաժնում նշվում է։ Առաջիկա տարիներին կառավարության գլխավոր խնդիրը պետք է լինեն Լեռնային Ղարաբաղի ժողովրդի անվտանգության ապահովումն ու Ղարաբաղյան հիմնախնդրի խաղաղ եւ համապարփակ կարգավորումը։ Ղարաբաղյան հիմնախնդրի վերջնական կարգավորումը կառավարությունը տեսնում է ԵՀԿ Մինսկի խմբի համանախագահության ներքո Լեռնային Ղարաբաղի վերջնական կարգավիճակի հստակեցմամբ հայտնի սկզբունքների եւ տարերի, այդ թվում ինքնորոշման իրավունքի հիման վրա։ Այսինքն ես մեջբերեցի ազգային ժողովում գտնվող հայտնված ժողովրդի կողմից գործուղված 3 քաղաքական ուժերի նախընտրական ծրագրերից դրույթներ, որտեղ ինչպես տեսակ կարմիր թելով անցնում է Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի պաշտպանությունը եւ բոլոր քաղաքական ուժերը հայտնել են իրենց պատրաստակամությունը, վճռականությունը պաշտպանելու Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքը, անվտանգությունը եւ որ ամենակարևորն է, բոլոր ջանքերը պետք է գործադրեն դրան հասնելու համար։ Այսօր մենք ունենք մի իրողություն, երբ որ Արցախը հայաթափված է ադրբեջանական վանդալիզմը ամեն օր ակնառու երևում է նաև զավթված տարածքների, մշակութային արժեքների, մեր հայրենակիցների, գերեզմանների, սրբատեղիների նկատմամբ, եւ մենք արձանագրում ենք, որ այս իրողությունը, այս փաստը հանգել է այսօր այստեղ, հանգել ենք այս իրավիճակի, որովհետև իշխող քաղաքական ուժը այս 2021 թվականի իր տրված խոստումը ոչ միայն հետևողականորեն չի կատարել, ձախողել է, այլ արել է ուղիղ հակառակը, ամեն ինչ անել, որպեսզի նույնիսկ այս նախընտրական իրենց իսկ տված խոստումների ուղիղ հակառակ պատկերն ունենանք։ Ու բնական հարց է առաջանում. այս իրավիճակում, եթե իշխող մեծամասնությունը դեմ է արտահայտվելու այս նախաձեռնությանը, որը, ինչպես նշեցի, ուղղված է հենց Արցախի ինքնորոշման իրավունքի պաշտպանությանը եւ հավելյալ հնարավորություն է միջազգային հարթակում առաջ տանելու մեր ազգային դատը, ինչ գնահատականին է պետք է արժանանա նաև մեր ժողովրդի կողմից, այն ժողովրդի, որ, ինչպես նշեցի, գործուղել է իրենց խորհրդարան, անկախ, նորից եմ ասում, մեր ձեր հետ միասին եւ մեր հայրենակիցների վերաբերմունքին, ընտրությունների գործընթացի վերաբերյալ եւ այլ եւ այլը։ Փաստն այն է, որ մենք արձանագրում ենք այսօր հսկայական շեղումը, եւ հետեւաբար, եթե քաղաքացիական նախաձեռնության առաջադրած օրինագծի վերաբերյալ պարլամենտում հայտնված ուժերը արտահայտում են բացասական դիրքորոշում, նրանք ուրեմն լեգիտիմ չեն, նրանք գործում են հանցագործություն հայ ժողովրդի նկատմամբ, նրանք սահմանադրական առումով նաև զրկվել են
այդ ժողովուրդը ներկայացնելու իրավունքից, կամ պետք է առաջարկեն այլ միջոց, այլ հնարավորություն իրենց իսկ տված խոստումները իրականացնելու ուղղությամբ, կամ պարզապես պետք է հեռանան ամենաուղիղ եւ պարզ ձևով, հրաժարական եւ հեռացում, որովհետեւ եթե դու քո նախընտրական խոստումը արդեն իսկ արձանագրված այս միջանկյալ վիճակում ձախողել ես, տապալել ես, նոր սպառնալիքներ ես ստեղծել, ուրեմն ելքը հեռացումն է։ Ընդ որում հեռացում ոչ թե պարզապես հրաժարական եւ նոր ընտրություններ, հեռացում առհասարակ քաղաքական պայքարից, հեռացում այն լծակներից, որոնք որ այսօր տիրապետում եք եւ տանում եք մեր ժողովրդին հերթական փորձությանը։ Ամփոփելով խոսքս, սիրելի հայրենակիցներ, մեր այս հայտարարության նպատակը եւս մեկ անգամ ի ցույց դնել այն կարևոր նախաձեռնությունը, որ իրականացրել են մեր քաղաքացիները, երկրորդ ամրագրել, որ հայ ժողովուրդը Հայաստանի Հանրապետության ընտրելու իրավունք ունեցող 58,000-ից ավելի քաղաքացիներ հետևողականորեն իրացնում են իրենց սահմանադրական իրավունքը, պարտադրելով կամ առաջադրելով, որպեսզի իրենց ներկայացուցիչները պարլամենտում ընդունեն այդ օրենքը։ Ցանկացած այլ վարկագից պետք է ուրեմն համարժեք քայլերի արժանանա։ Եթե որևէ քաղաքական ուժ պարլամենտում, նորից եմ կրկնում, երկու դիմադիր խմբակցներ կամ իշխող ուժը դեմ են արտահայտում այս նախաձեռնությանը, ուրեմն պետք է առաջ բերեն իրենց նախընտրական խոստումներին համապատասխան այլ նախաձեռնություններ։ Եվ սահմանադրությամբ ամրագրված կարևորագույն այս ինստիտուտը առաջին անգամ գործադրվելու միջոցով հնարավորություն է տալիս մեզ նաև, մեր քաղաքացիներին նաև, հաշվետու լինել նրանց առաջ։ Քաղաքական ուժերի հաշվետվությունը պետք է լինի հրապարակային, պետք է լինի թափանցիկ, պետք է լինի անկեղծ ու վստահեմ պատասխանատվությունը գիտակցող մոտեցումով։ Հայտարարությունը ունի այս նպատակը, հայտարարությունը ունի այս ուղղվածությունը եւ մեկ տեղեկացում եւս ըստ գործող օրենսդրության, թե հայակվե նախաձեռնության կողմից ներկայացված օրենսդրական նախաձեռնությունը եւ թե նաեւ այս հայտարարության նախագիծը ենթակայ քննարկման Ազգային ժողովի պետաիրավական հարցերի հանձնաժողովում, այդ քննարկումը լինելու է դեկտեմբերի 4-ին, ամենայն հավանականությամբ առավոտյան ժամը 10:00-ին, որից հետո հաջորդ օրը այն արդեն պարլամենտի լիագումար նիստի օրակարգում մտնելու համար, եթե հանձնաժողովը չի տալիս դրական եզրակացություն, պետք է քվիարկվի, որպեսզի մուտք գործի օրակարգ եւ քննարկման առարկա դառնալ լիագումար նիստում։ Ավարտելով խոսքս, մեկ հարց եմ ուզում անդրադառնալ։ Քաղաքացիական նախաձեռնությունը եւ նաեւ մենք բոլորս բախվել ենք այդ ընթացքում բազմաթիվ օրենսդրական եւ վարչարարական բյուրոկրատական երևույթների հետ։ Ակնհայտ է, որ ազգային ժողովը պարտավորություն պետք է ստանձնի զարգացնելու քաղաքացիական նախաձեռնության օրենսդրական կարգավորումները, դրանք հեշտացնելու, դրանք առավել արդյունավետ դարձնելու ուղղությամբ բազմաթիվ խոչընդոտներ, սկսած ժամկետներից ավարտված բյուրոկրատական պահանջներով լուրջ խնդիրներ են առաջացնում։ Ի վերջո, սա միակ հնարավորությունն է օրենսդրական նախաձեռնության, քաղաքացիական նախաձեռնության կարգով առաջադրված հարցը, որը թույլ է տալիս քաղաքացիներին հետագայում այն վերածել հանրաքվեի, բայց այսօրվա կարգավորումները այնքան խոչընդոտներ են ստեղծել այս նախաձեռնության ընթացքի համար, որ պարզապես փակուղի կարող են տանել որևէ գործընթացի նորից սկսումը։ Հետևաբար սկզբունքային նշանակություն է դառնում, եւս մեկ անգամ կրկնվեմ,
ազգային ժողովում ներկայացված ուժերի հետևողական աշխատանքը տվյալ դեպքում քաղաքացիական պայմանագիր խմբակցության, եթե նա մերժում է այս նախաձեռնությունը, պարտավորությունը հրապարակային ստանձնած այս նորմերի իրացումը իրական քաղաքականության միջոցով։